Թռիչքուղու հարևանության բոլորն են գործի անցել։ Տեխնիկական անձնակազմը, պատասխանատու ստորաբաժանումները, ուսումնական թռիչքի են պատրաստվում։ Կործանիչների սպասարկումն ավարտված է, լրացուցիչ ստուգումները նույնպես, ռազմաավիացիոն այս հսկաները պատրաստ են օդ բարձրանալ, ղեկին երիտասարդ, բայց արհեստավարժ օդաչուներն են։ Րոպեներ տևող այս թռիչքը վարպետորեն կատարող անձնակազմը տարիների փորձառություն ունի, կրթություն, վարժանքներ, տքնաջան աշխատանք ու մեծ նվիրում գործին, առաքելությանը։ Այստեղ կարևոր է ոչ միայն կործանիչը հմուտ ղեկավարելը, այլև ներդաշնակ գործելն ու օդում բոլորով մեկ ամբողջական շղթա կազմելը։ Երբ օդաչուները վերադառնում են, նոր միայն կարելի է զրուցել մասնագիտության, պատրաստության ու անթերի իրականացված ելույթների մասին։ Սկսենք առաջին քայլից։ Ինչպես է սկսում օդաչուի թռիչքային օրը։ Թռիչքների օրը սկսում ենք նախաթռիչքային պատրաստությունից, բուժզնությունից, խնդիրների առաջադրումից, որից հետո ընդունում ենք ավիացիոն տեխնիկան։ Կարևոր է եղանակը, իրադրության ճշգրիտ գնահատումը, բոլոր ստորաբաժանումների համակողմանի պատրաստությունը թռչող միավորների ղեկավարումը պատշաճ կազմակերպելու համար։ Շատ ծավալուն աշխատանք է տարվում։ Ծառայության ներկայանալուց հետո մենք ամբողջ օդաչուական անձնակազմով դուրս ենք գալի ինքնաթիռների մոտ ու ինչ որ պետք է անենք երկնքում, նույնը անում ենք ինքնաթիռների մեջ։ Ռազմական ավիացիան էականորեն տարբերվում է զինված ուժերի մյուս զորատեսակներից, բնույթով, գործողությունների առանձնահատկություններով, հնարավոր ռիսկերով։ Իրավիճակները օդում են փոխվում ու պետք է կարողանաս կատարես հստակ որոշում, իսկ որոշումը պետք է լինի արդյունավետ։ Ու այդ ամեն ինչը օդում մեծ արագությունների տակ։ Իրավիճակն ու դրա գնահատումը այլ է ցամաքում, գետնի վրա, տրամագծորեն այլ է օդում, երկնքում։ Մեծ արագությամբ սլացող հսկային ղեկավարելիս ժամանակի չափումները նույնպես նույնը չեն։ Եթե ցամաքային զորքերը ինչ-որ գործողություն կատարում են ժամերի ընթացքում, ռազմական ավիացիան կարող է նույն խնդիրը կատարել հաշվված րոպեների ընթացքում բարձր ճշգրտությամբ։ Ավիացիային փոխգործակցությունն անփոխարինելի առաջնահերթություն է։ Կապը հրամանատարական կետի հետ, կենտրոնացումը առաջադրանքը կատարելիս, հավասարակշռությունը ցանկացած դժվարության հանդիպելիս։ Մեծ պատասխանատվության զգացում, գիտելիքների մեծ պաշար, պետք է ունենա անձը, որպեսզի կարողանա դառնա տերը իր մասնագիտության ու ամենաառաջնայինը պետք է լինի մանկուց եկած այն սերը, որը որ հիմնական ուղղորդումը պետք է լինի անձին դառնալու օդաչու։ Եվ այս ամենը հնարավոր է միայն ամենօրյա մարզումների, պարբերական թռիչքների, գիտելիքով մշտապես զինվելու, կարողություններն անընդհատ կատարելագործելու շնորհիվ։ Այս ամենով են առաջնորդվում հայ օդաչուները։ Ուսումնական թռիչքներ են կատարում, տարբեր վարժություններ, խուսավարումներ, իմիտացիաներից սկսած մինչև ռեալ կիրառումից։ Դասերը շարունակվում են լսարանում, հրամանատարների հետ քննարկելով նոր սցենարներ, առաջարկելով նոր լուծումներ պատվաբեր առաքելությունը բարձր մակարդակով կատարելու համար։ Ռուբեն Մնացականյան, Արման Արշակյան, Զինուշ։